այն ինչ վերաբերում է քրեական հետապնդմանը, իրավապահ մարմինների գործունեությունը պետք է մնա իրավապահ մարմինների շրջանակներում, իսկ կանխարգելիչ և կրթական գործունեությունը կարող է սկզբունքորեն վերապահվել բարձրաստիճան անձանց էթիկայի հանձնաժողովին։ Եվ հիմա ուսումնասիրում ենք այդ մոդելը, ընդ որում այս մոդելում ենթադրում ենք, որ հանձնաժողովի լիազորությունները էապես պետք է ընդլայնեն, որովհետև կա իրեն շատ կարճ ասել կանխարգելիչ և կրթական, սակայն ինչ ենք հասկանում կանխարգելիչ, ինչ աստիճան լայն, այստեղ բավականին մեծ լիազորություններ ենք կարծում, որ պետք է վերապահվեն հանձնաժողովին, հիմա այս պահին այդ քննարկումներն են ընթանում։ Կորպուսյան, որպես տեսաբանները առանձնացնում են երկու տեսակի, վարչական ցածր ու արդեն բարձր կոռուպցիա, էլիտար կոռուպցիա, երկրորդի դեպքում ապօրինի հաստատվում քրեականության նախագիծն արդեն ազգային ժողովի արտահերտնից դաշնակցի քննարկի, առաջին դեպքում վարչականի մասով ի՞նչ քայլեր եք ձեռնարկել։ Գիտեք, վարչականի առումով էլ բազում քայլեր կան, ընդ որում քայլերի մի մասը կարելի ասել դրանք անգամ աննկատ են անցնում հասարակության համար, չնայած վարչական կոռուպցիայի դեմ պայքարը բավականին լուրջ տարվում է։ Հիմա եթե թվարկեմ, միայն մեկ տարվա ընթացքում քանի օրենսդրական փոփոխություններ են եղել վարչական կոռուպցիան վերացնելու առումով, ասած հայեցողության նվազեցումը, վերջացրած մեկ պատուհանի կետերը, որ մենք հիմա սկսեցինք ստեղծել և տարածել երկրով մեկ, սրանք բոլորը ուղղված են մեկ նպատակի՝ վարչական կոռուպցիայի դեմ պայքարի։ Վերցնենք սոցիալական ոլորտը, ստեղծում են այլ ինտեգրված կենտրոնները, ինտեգրված ծառայությունների կենտրոնները, և որն է նրա հիմնական գաղափարախոսությունը, որ կա ընդունարան, որը ընդունում է գործը, սակայն որևէ իրավասություն չունի որոշում կայացնելու, և կա բացարձակապես այլ ծառայություն, որը որոշումներ է կայացնում, նրանք կտրված են միմյանցից։ Կատարել ենք վերջերս, կարծեմ, հենց երեք կառավարության որոշման փոփոխություն կատարեցինք, երբ անձը անգամ կարող է դիմել որոշակի սոցիալական ծառայություններ ստանալու համար, ոչ միայն իր բնակության վայրի սոցիալական ծառայություն, այլ ցանկացած կետում կարող է դիմել սոցիալական ծառայությանը։ Սրանք բոլորը ուղղված են հենց վարչական կոռուպցիայի դեմ պայքարը ինտենսիվացնելու, այն որ անձը կարող է դիմել հայփոստին և ստանալ մի փաստաթուղթ, որը պետք է ստանար կադաստրից, սա էլ է ուղղված վարչական կոռուպցիան նվազեցնելու։ Իհարկե սրանք միակ միջոցները չեն, կան բազմաթիվ այլ միջոցներ, սակայն ես ընդհանրապես ուզեցի ցույց տալ, որ այդ ուղղությամբ եւս աշխատանքը կատարվում է։ Այսինքն գործում է նաեւ 2015-18 թվականի հակակոռուպցիոն ռազմավարությունը, որտեղ 4 թիրախներ էր առանձնացած, դրանով առաջնորդ։ Գիտեք, մենք չենք առաջնորդում միայն այդ 4 թիրախներով, այսինքն թիրախները իրականում շատ ավելի լայն են, որովհետեւ սոցիալական ոլորտը այդ թիրախների մեջ նշված չէր, սակայն սոցիալական ոլորտի կադաստրը նշված չէր, սակայն կադաստրի բնագավառում, այսինքն իրականում աշխատանքը չպետք է սահմանափակվի այդ 4 թիրախներով, 4 իսկապես կարևորագույն թիրախներ են, սակայն աշխատանքը շատ ավելի լայնածավալ է։ Ու վերջին հարցը, կառավարության ամեն մինիստրին մենք նկատում ենք, որ տարբեր պահակներ զուծարվում է կազմակերպում, ինչ-որ ձեր օպտիմալացման ճանապարհին քայլեր են։ Ուր եք գնում այս ճանապարհով, ինչ եք ուզում հասնել ու հիմա այս պահին ինչ դուքում եք։ Բանն այն է, որ իհարկե ինքնանպատակ չէ ուղղակի կրճատելը, սակայն երբ հնարավորություն կա կրճատելու, մի կողմից դա ցավոտ է, մյուս կողմից սա ստիպում մարդկանց օր առաջ գիտակցել, որ ենթադրենք իրենք պետք է փոխեն իրենց աշխատանքի ուղղվածությունը, մասնագիտությունը եւ այլն, եւ չդառնան ուղղակի բեր հարկատուների կամ բիզնեսի վրա։ Ոչ միշտ են, որ պուակները, գումարներ են ստանում պետական բյուջեից, շատ հաճախ պուակները, գումարներ ստանում են, ասես ասենք, այն ծառայությունից, որ նրանք մատուցում են, բայց ինչքան շատ լինի պուակ, ինչքան անարդյունավետ գործի այդ պուակ, այդ բերը քաղաքացիների ուսերին շատանում է, կոռուպցիա չի, բայց անարդյունավետություն է, այսինքն սրա նպատակը ոչ թե կոռուպցիայի դեմ պայքարը, արդեն այլ անարդյունավետության դեմ պայքարը։